Այդ բան, պատմական դատա։ Այդ ազդելու բանը պրոֆեսիոնալներ են, կարան ազդել։ Okay, համաձայն եմ։ Միգուցե պրոֆեսիոնալներ ենք, ես չգիտեմ, ես չեմ սիրում իմ մասին կարծիքներ արտահայտել անձամբ։ Բայց այդ պարագայում ցանկացած տեղից կարելի է ազդել։ Ցանկացած տեղից։ Ես ձեզ իմ օրինակը բերելով եմ։ Ես իմ հանրային գործունեությունը այդ կանանքի պայմաններում շարունակել եմ։ Ու բավականին բուռն հանրային գործունեություն եմ շարունակել։ Բավականին բուռն։ Այսինքն ելնել նրանից, որ բանը, կարա բանը դրսևորվի, իրանք պրոֆեսիոնալներ են, գիտեն ձևը ոնց անել, այսինքն մենք շատ բանի ձև գիտենք անել։ Բայց նախորդ անգամ մեր այն խափանման միջոցը, որը կիրառվել է մեր նկատմամբ, ի դեպ, եւս ապօրինի եմ համարում, առաջին անգամ մեզ կալանավորել է 2 ամսով։ Հիմիկվա մասին խոսք չկա, հիմա ես իմ մասով կխոսամ վերջ։ Բայց այդ կալանքից հետո, այդ ապօրինի կալանքից հետո մեզ տվել են վարչական վերահսկողություն։ Եթե խոսքը խափանելու մասին է որևէ հանցագործություն, ոչ թե պատժելու մասին է, ոնց որ մեզ պատժել են, նաև այս անգամ, ուղղակի այս անգամ աբսուրդը ավելի մեծ է։ Իմ պարագայում ես համարում եմ աբսուրդ չի դա։ Դա ուղղակի եթե սրանից հետո շարունակում չեմ անում այն գործողությունները, որ տալիս ցանկացած իրան հարգող մարդուն տանում են որոշ տնից անգամ սկսում են բերդում, ուրեմն ես ինչ չեմ անում։ Բայց դրանք անդրադառնում։ Այսինքն մենք այն ժամանակ էլ այդ խափանման միջոցը, դա խափանման միջոց ոչ թե պատիժ, աշխատել է խափանման միջոցը։ Աշխատել է։ Բազկեն ասես 4 ամիս, էլի լավ չի հիշում, կամ տես քիչ է հիշում, դրա համար աշխատած է։ 7 ամիս է եղել իրականում։ 7 ամսով մենք զրկված ենք եղել եթեր վարելու հնարավորությունից։ 7 ամսով։ Դրանից հետո բացվել է ու գրվել ու ասվել է, ես ի դեպ դրան էլ էի դեմ, ասեմ, ես դե դա էլ էի համարում չափազանց բարձր, մեծ, որտեղ իրականում դա մեզ մենք որևէ ձևով չենք կարի։ Ի դեպ ասեմ ձեզ, ես 5 անգամ պատվական, ես մտածում եմ արդեն խոսքը խելականացնող բան պետք է աղեցան նախաձեռնություն պետք է անի Երևանի դատախազության, ինքն է գլխավոր դատախազ, իրանք էլ մտնել պարլամենտ, Նարեկ Սամսոնյանի խոսքը քրեականացնել, ես 5 անգամ 6 տարվա մեջ անցել եմ քրեական գործերով, որից 3-ով արդարացվել եմ, մեկով կարճվել է գործը։ 5 անգամ տարբեր խափանման միջոցներ։ Ու իմ համար սովորական, ես արդեն մտածում եմ, այս պայմանը, այս հիմա խոսամ նորից քրեական գործ, Աղեցյանին ասեն ինքն անի այդ քրեական գործը։ Պատվարժան դատարան, առարկում եմ նման խոսքերին ու խնդրում եմ, Ուրեմն խնդրում եմ, թույլ տվեք ավարտեմ իմ խոսքը։ Աղեցյան, Աղեցյան, թող խոսքը ավարտի։ Պատվարժան դատարան, խոսքի ընթացքում բոլորը բոլորի մասին ամեն ինչ չի որ կարող են ասել։ Ես ինձ թույլ չեմ տվել երբևիցե պրոֆեսիոնալ մասնակիցների, պաշտպանների կամ նույնիսկ մեղադրյալներից որևէ մեկի նկատմամբ անհարգալից խոսք երբևէ, պատվարժան դատարան, ոչ դատարանում, ոչ էլ դատարանից դուրս։ Ու խնդրում եմ ձեզնից, երբ որ տեսնում եք, որ մեղադրյալը ասում է, որ Ավետյանին ասեն, Ավետյանը անի, դա իմ անձի համար վիրավորական է, պատվարժան դատարան։ Խնդրում եմ, Ասեց ասեն անի, ասեց Սամսոնյան, Սամսոնյան, ձեզ կարգի իրավունք։ Ներողություն, պատվարժան դատարան, բայց եթե վիրավորականության մասին խոսենք, ես էլ կարող շատ բաներից վիրավորվել։ Բառը վիրավորական չի։ Եթե բնորոշում Ձեզ կոռեկտության սահմաններում պահենք։ Խիստ կոռեկտության սահմաններում է, պատվարժան դատարան։ Խիստ կոռեկտության, որովհետև եթե խոսում ենք վիրավորականությունից, իմ համար 2 ամիս բանտում անցկացնելը ոչ մի բանի համար ամենավիրավորականն է եղել, ինչին ես կանդրադառնամ։ Բայց դրա համար նորից եմ կրկնում, վիրավորական ձևակերպումներ, եթե բառը չկա, անպարկեշտ բառը չկա, ինչպես նշում եք ձեր մեղադրանքում, մեղադրող դատախազ։ Ուրեմն ես չեմ վիրավորվում, ես էլ վիրավորվում եմ նրանից, որ դուք ինձ 2 ամիս տարել եք անիմաստ տեղը այնտեղ։ Վերաքննիչ են 10 օր հետաձգել, բան, դրան էլ կանդրադառնա, թե խեք հետաձգել։ Իմ վերաքննիչից չխոսացի, պատվարժան դատարան, ես հայտնում եմ միջադեպի մասին։ Սամսոնյան, դատարանին դուք մեղադրողի հետ գործ չունեք, ձեր ասելիքը հայտնի դատարանում։ Պատվարժան դատարան, ներողություն, շարունակեմ։ Ուրեմն եթե խափանման միջոցը խափանելու մասին է, ոչ թե պատժի, մենք ունենք պրակտիկ, օրինակ, պատվարժան դատարան, 7 ամիս գումարած 4 ամիս, շուրջ 11, մի տարի շուրջ մենք եղել ենք խափանման միջոցի տակ, որը բավարար չափով, բավարար չափով բոլոր ռիսկերը ոչ թե նվազեցրել է, այլ չեզոքացրել է։ Ու այդ նույն դատավարությունն ա եղել, ոչ համասեռ, ի դեպ, իմ պարագայում էլ վիրավորական է, որ ասում են համասեռ արարքի ես արել, դրան էլ կանդրադառնամ իմ խոսքի ժամանակ, շատ վիրավորական։ Ուրեմն նույն արարքի համար նույն դատախազը մեղադրում։ Տեսել ենք խափանման միջոցի արդյունավետությունը, պատվարժան դատարան։ Բոլորն են տեսել, մենակ ինքը չես ասած, այս գործը հանրային գործը հիմա էլ են բոլորը տեսնում, թեկուզ բաներից այլ կողմ։ ապակիներից այն կողմ։ Բայց բոլորը տեսնում են այս գործը, տեսել են այդ գործը։ Այսինքն, եթե բանի, մեղադրող կողմի խնդիրը խափանել նա, հավանական հանցագործությունը Վազգեն Սաղաթելյանի կողմից նորից չկատարելը, ուրեմն ինքը առաջին պիտի հենց այդ խափանումը միջոց է բանում։ Բայց եթե դա տենց չի, պրակտիկան ցույց է տվել հակառակը, չնայած նրան, որ առաջին ատյանի դատարանը բավականին պատկառելի եւ բավականին լավ համբավ ունեցող շատ փայլուն իրավաբան Մասիս Մելքոնյանի կողմից ինձ ուղարկեց ստեղ, այդ հանգամանքները հաշվի առնելով, տենալ, որ եղել է խափանման միջոց, աշխատել է խափանման միջոցը, այս խափանման միջոցը տվել արդյունք, դրանից հետո բան չի եղել, բայց հիմա պետք է կանոնավորել։ Բայց մեկը բոլորի համար սա այնքան ակնհայտ է, որ եթե դու ուզում ես իրականում խափանման միջոց կիրառել, որը կանխի նորից հանցագործելը, հաղթելու մասին չեմ խոսում։ Իմ համար շատ խնդար է, Վազգեն իմ ընկերն է, պատվարժան դատարան, բացի այն, որ իմ կոլեգան է, ինքը իմ ընկերն է։ Եթե ես դառնում մտածեմ, որ ինքը միտք ունի ես երկրից գնալու մասին, ես այդ ընկերություն չեմ անում, որտեղ իմ համար իմ պատիվը ցանկացած հրանգից, հրամանից ու տարատեսակ այլ բաներից բարձր է, տղամարդկային պատիվը ամենաառաջին։ Ու այդ առումով ես չեմ էլ խոսում դրա մասին։ Բայց հանցանք չկատարելը, նորից հանցանք կատարելու մասին եմ խոսում։ Չգիտեմ, ես չեմ կարող ուրիշ ենթադրություն անել, քան էլ որ Ավետյանին ասել են, ես դրա համար եմ դա ասում, ես հիմա հիմնավորում թե ինչ եմ դա ասում, որտեղ ինքը որպես դատախազ, իր աչքով, իր փորձով, պրակտիկայով տեսել է, որ դատարանում այս մարդկանց նկատմամբ կիրառվել է այս խափանման միջոցը, որը ամենամեղմն է եղել, այդ պահին իրենց ուզած 3 ամիս կալանքից դուրս, եւ այդ խափանման միջոցը ամբողջությամբ բավարարել է այդ ընթացքում նոր հանցանք չգործել։ Իսկ վկայի մասով, պատվարժան դատարան, կխոսանք մենք, բայց ես ձեզ մի բան ասեմ։ Մենք անցնում ենք երկու դրվագով այս քրեական գործում, երկու դրվագով, երկու կոնկրետ հաղորդումով, երկու կոնկրետ հաղորդման մասին է խոսքը, որը գործող վկան ասում է, որ չի տեսել։ Այս գործող վկան սրա հետ ինչ գործ ունի, ինչ ունեն այդ մարդկանց ասելու։ Այս մարդն ասում է, տղեկ, հարգելի քննիչ, ես չեմ տեսել այն բանը, որով մեղադրանք եք առաջադրել։ Ինչ բան գործել է վկայի, այս ով կարող ասել։ Ինչ գործ, ինչ ազդեցություն գործել է վկայի։ Գործենք չի, գործի մասին։ Ես իմ մասով կասեմ, իմ ազդեցություն գործելու հնարավորությունների ու այս ընթացքի մասին։ Շնորհակալություն։ Խնդրեմ, մյուս պաշտպանին։ Շնորհակալություն, պատվարժան դատարան։